Այսօրվա դրությամբ բոլորին մի բան է հետաքրքրում. Ինչու է Օբրայանը ժամանել Երևան։ Բանն այն է, որ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով ոգնական Ջեյմս Օբրայանը Հայաստանում քննարկում է երկկողմ համագործակցության հարցերը և Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագիրը, ներառյալ Ալմաաթայի հռչակագրի օգտագործումը որպես հիմք սահմանի սահմանազատման գործում։ Բոլորովին վերջերս նա հայտարարել էր, որ շուտով մենք հականատես կլինենք խաղաղության շուտափույթ կնքմանը և հիշեցրել, որ Վաշինգտոնը բանակցությունների մի քանի փուլ է անցկացրել երկու երկրների արտգործնախարարների միջև։ Միաժամանակ հավելել էր, որ արտգործնախարարները նորից կհանդիպեն և իրենք պատրաստ են օգնել։ Ինչի վրա է հիմնված Միացյալ Նահանգների նման լավատեսությունը։ Այս իրավիճակում շատ տարօրինակ բաներ կան։ Մի կողմից Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրը բավականաչափ հասունացել է ստորագրման համար, և հայկական կողմն իր պատրաստակամությունն է հայտնում կառուցողական և ինտենսիվ աշխատել այն ավարտին հասցնելու և հաջորդ ամսվա ընթացքում ստորագրելու ուղղությամբ։ Սա առաջինն է։ Երկրորդ, հայտարարության մեջ ասվում է, որ խաղաղության համաձայնագիրը որի շուրջ բանակցություններ են ընթանում Հայաստան և Ադրբեջանի միջև։ Հստակ ամրագրում է, որ կողմերը ճանաչում են տարածքային ամբողջականությունը և տարածքային պահանջներ չունեն միմյանց նկատմամբ, և որ խաղաղության համաձայնագրի նախագծում կա նաև համաձայնեցված զրույց, ըստ որի կողմերից ոչ մեկը չի կարող վկայակոչել իր ներքին օրենսդրությունը խաղաղության համաձայնագրով ստանձնած պարտավորությունները չկատարելու համար։ Մյուս կողմից հասկանալի է, որ պայմանագրի նախագիծը պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի համար։ Ընդ որում, Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական մեկնաբանության մեջ նշվում է, որ Հայաստանի արտգործնախարարության հայտարարությունը յուրատեսակ փորձ է հերքել այդ երկրի կողմից իր հարևանների նկատմամբ տարածքային պահանջների ներկայացման փաստը։ Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչի խոսքով գլխավոր խնդիրը Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի շարունակվող տարածքային հավակնություններն են, որոնք համագրված են բազմաթիվ իրավական և քաղաքական փաստաթղթերում, այդ թվում սահմանադրության մեջ, որը հղում է կատարում Հայաստանի անկախության մասին հռչակագրին, որը կոչ է անում միավորել Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը։ Բացի այդ, Բաքուն մեղադրել է Երևանի նաև նրանում, որ փորձում է վերականգնել ԵԱՀԿ Մինսկի խումբը, որը կարող է լուծարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ համաձայնագրի ստորագրումից հետո։ Այստեղից հարց է ծագում. Կոնկրետ ինչի մասին է բանակցել Երևանում Օբրայանը, եթե նրան հաջողվի Հայաստանին համոզել փոփոխություններ կատարել սահմանադրության մեջ, ինչը պնդում է Ադրբեջանը, ապա դրա համար բավական ժամանակ և զգալի քաղաքական ջանքեր կպահանջվեն կառավարության կողմից։ Հետևաբար, առաջիկա ամսվա ընթացքում կողմերի միջև խաղաղության պայմանագիր կնքելը հավանաբար չի հաջողվի։ Այլ բան է, եթե Ադրբեջանը հրաժարվի իր պահանջներից, բայց այդ դեպքում Օբրայանը պետք է բանակցություններ վարի Բաքվի, այլ ոչ թե Երևանի հետ։ Ուստի չի բացառվում, որ Երևանում նա երկխոսություն է վարել ոչ միայն Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ, այլ ինչի մասին կարող էր խոսել։ Կարող ենք ենթադրել, որ նա խոսել է նաև այն մասին, որ Մակրոնը հայտարարել է Ֆրանսիայի ազգային ժողովը ցրելու նորընտրություններ կազմակերպելու մասին, որի առաջին փուլը տեղի կունենա հունիսի 30-ին։ Հիշեցնենք, որ նույնն արեց Սունակը։ Բրիտանիայում ընտրությունները տեղի կունենան հուլիսի 4-ին։ Եկեք մտածենք, այլ ինչի մասին են խոսել։ Ինչպես արդեն գիտենք, Մոսկվան ոչ բարեկամական քայլ է որակում Հայաստանի ներկայացուցիչների այցը Ուկրաինայի Բուչա քաղաք, ինչպես նաև Ռուսաստանի հասցեին հնչող հայտարարությունները և Կիևին մարդասիրական օգնություն տրամադրել է։ Ռուսաստանի արտգործնախարարությունն արդեն բողոքի նոտա է հղել հայ գործընկերներին։ Կարծում ենք, անիմաստ է սպասել, որ Ռուսաստանի ԱԳՆ-ն բողոքի նոտա հղի նաև Ադրբեջանի արտգործնախարարությանը այն հայտարարության համար, որում Բաքուն աջակցում է Վրաստանի տարածքային ամբողջականության և չի ճանաչում հարավային Օսիայում անցկացվող ընտրությունները։ Դրա փոխարեն ոչ վաղ անցյալում Ռուսաստանի փոխարտգործնախարարը փաստեց, որ Հայաստանի քայլերը կարող են հանգեցնել ՀԱՊԿ-ի հետ միասնական պաշտպանական տարածքի ստեղծման շուրջ փոխգործակցության ավարտին։ Այդ հայտարարությանն արձագանքել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հերիք է մեզ սպառնակ և խոսեք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մասին։ Ֆիքսենք, որ առնվազն ըստ պաշտոնական տվյալների Հայաստանը չի բանակցում որևէ դաշինքի միանալու և իր տարածքում որևէ մեկի ռազմաբազա տեղակայելու շուրջ։ Դա կարող է խոսել արտադաշինքային կարգավիճակի շուրջ հնարավոր բանակցությունների մասին, ինչի մասին ավելի վաղ մենք ենթադրում էինք։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, որն իբր առանց Հայաստանի էլ ամեն ինչ լավ է անում, ՀԱՊԿ-ը կվերանայի 2024-ի բյուջեն, քանի որ Հայաստանը հրաժարվում է վճարել հաշվարկված վճարը։ Միևնույն ժամանակ հայտարարում են, թե Երևանը պարտավոր է կատարել ֆինանսական պահանջները համաձայն կազմակերպության կանոնադրության և ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարների կողմից հաստատված այլ փաստաթղթերի, թե ինչ պատասխան կտա Հայաստանը, ցույց կտա ժամանակը։ Մոսկվան, ինչպես միշտ, կուրորեն չի տեսնում իր պարտականությունները, որոնք նախատեսված են պայմանագրերով և պարտադիր են կատարման համար։ Ամեն դեպքում ուսանք, որ Մոսկվան այնուամենայնիվ կկարդա ՀԱՊԿ կանոնադրությունը, որպեսզի չխայտառակվի, որովհետև ՀԱՊԿ նույն կանոնադրությունը թույլ է տալիս նրանց, օրինակ, կասեցնել Հայաստանի մասնակցությունը ՀԱՊԿ մարմինների գործունեությանը, իսկ հետո ընդհանրապես բացառել։ Ամենահետաքրքիրն այն է, որ այս ամենը տեղի է ունենում Եվրախորհրդարանի ընտրությունների ֆոնին։ Ֆրանսիայի քվեարկությունը դարձել է ամենագլխավորը Եվրախորհրդարանի ընտրություններում, քանի որ հանգեցրել է արտահերթ խորհրդարանական ընտրությունների, որոնցում միանգամայն չի բացառվում իշխանապահությունը։ Եվրամիության ընդհանուր քաղաքական ուղու վրա այդ ամենը դժվար թե ազդի։ Հնչեցված նախնական արդյունքները խոսում են այն մասին, որ Եվրոպական խորհրդարանի կառուցվածքում քաղաքական խմբերի կամ խմբակցությունների միջև ուժերի ընդհանուր հավասարակշռությունը կ
կմնա գրեթե նույնը։ Թե ինչով դա կավարտվի եւ ինչպես կանդրադառնա դա Հայաստանի վրա, նույնպես ցույց կտա ժամանակը։ Ինչ վերաբերում է Օբրայենի այցին, ապա այստեղ հետաքրքիր է այցի պաշտոնական ձևակերպումը։ Երևանում ընթանում է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև ռազմավարական երկխոսության եզրափակիչ նիստը, որի ավարտին կհրապարակվի ամփոփիչ հայտարարություն։ Այստեղ պետք է նաեւ հաշվի առնել, որ Հայաստանը կմասնակցի Բեռլինում անցկացվող Ուկրաինայի վերականգնման խորհրդաժողովին, որի շրջանակներում կքննարկվեն Ուկրաինայի վերականգնման եւ արդիականացման հետ կապված հարցերի լայն շրջանակ, այդ թվում տնտեսական, սոցիալական եւ ենթակառուցվածքային ասպեկտները, ինչպես նաեւ Եվրամիությանը Ուկրաինայի անդամակցության գործընթացի հետ կապված բարեփոխումները։ Կրեմլի արձագանքի մասին նույնիսկ մտածել պետք չէ։ Այս պահին մի բանական հայտ է. Հայաստան Միացյալ Նահանգների ռազմավարական երկխոսությունը ցանկանում են փոխարինել ռազմավարական գործընկերության հանձնաժողովով, ինչը հնարավորություն կտա ավելի մեծ խորությամբ կառուցել փոխգործակցությունը։ Սպասենք Ռուսաստանի արձագանքին։ Եվ որպես այդ գրություն, Միացյալ Նահանգների հեղինակավոր պաշտոնյայի այսը Հայաստան, ինչպես արդեն վեր նշեցինք, լրջագույն մեսիջ է թե Հայաստանի, թե նաև տարածաշրջանի երկրների համար։ Միացյալ Նահանգները ամրացնում է իր գործընկերությունը Հայաստանի հետ, ինչպես նաև բացահայտ ասում տարածաշրջանի խաղացողներին, որ Հայաստանը միայնակ չէ, եւ որ Հայաստանի շահերը ինչու ոչ կարող են համընկնել համաշխարհային հեգեմոն երկրի շահերի հետ։ Միաժամանակ Հայաստանում ընթացող քաղաքական իրադարձությունները, մասնավորապես Բագրատ Սրբազանի գլխավորած շարժումը, նույնպես կարող է իր օգուտ բերել Հայաստանի արտաքին քաղաքական հեղինակությանը։ Երկիրը ժողովրդավար է, ընդանում են ժողովրդավարական գործընթացներ, որոնք անգամ անհանգստացնում են Ալիևին, պաշտոնական Բաքվին։ Հենց օրերս վերջինս հայտարարել էր, որ Հայաստանում ակտիվացել են ռևանշիստական հայտարարությունները։ Այս պարագայում իշխանությունները պարտավոր են օգտագործել նաև այդ հանգամանքը։ Եթե դուք չեք ընդունում այսօրվա իշխանությունների առաջարկները, եւ եթե Հայաստանում տեղի ունենա իշխանափոխություն, ապա պատրաստ եղեք առաջիկայում այլ բնույթի առաջարկների։ Ի վերջո չմոռանանք, որ Ադրբեջանում 100 հազարավոր մարդիկ հիշում են Արցախյան առաջին պատերազմը, հիշում են իրենց համազգային հայտարարությունն ու նվաստացումը։ Եպ իրենցից թվականակով, բանակով, տարածքով, զենք ու զինամթերքով, արտաքին դաշնակիցներով մի քանի անգամ փոքր երկիրը բարացիորեն ջախջախեց իրենց, տունեց հաղթանակ և գրեթե 30 տարի հանդես էր գալիս հաղթողի դիրքերից։ Եվ իրենք պետք է հիշեն, որ պատմությունը կրկնվելու հատկություն ունի, և 40 տարվա ընթացքում երկու անգամ Գերմանիային պարտված Ֆրանսիան արդյունքում հաղթեց Գերմանիային, և 45 թվականից մինչ օրս հանդես է գալիս որպես հաղթող երկիր։ Իսկ մեր դեպքում խոսքը ընդամենը Ադրբեջանի մասին է, այլ ոչ թե հիտլերյան Գերմանիայի, որը գրեթե գրավել էր ողջ Եվրոպան։ Ու եթե Երևանի փողոցներում ամեն օր հնչեցվում են հայրենասիրական կոչեր ու հայտարարություններ, ապա դա նույնպես Ադրբեջանի հետ բանակցություններում պետք է օգտագործվի։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Իրական Լուրեր։